մարտի 29-ին առաջ ջան հետևանքով ճանապարհները հիմնականում փակվել էին Սպիտակի ոլորաներ հատվածում։ Ժամը 22:00-ից մեծ քանակության ավտոմեքենաներ էին մնացել բքի հետևանքով։ Ճանապարհային ոստիկանությունը ճանշիների հետ համատեղ փորձում էին ճանապարհը բացել, բայց միջև առավոտյան անխտիր աշխատանքների շնորհիվ նոր հիմնականում բոլոր մեքենաները դուրս բերեցին տասնյակից ավելի մեքենաներ։ Դժվար անցանելի է այս պահի դրությամբ Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհը, կատարվում են նույնպես աշխատանքներ։ Մեր կողմից հսկողությունը ավելի խիստ է դրված։ Երեկվանից մոտ 22:00-ից ծառայությունը կատարում է խիստ ռեժիմով։ Այս պահի դրությամբ վարորդներին խորհուրդ է տրվում խիստ անհրաժեշտության ելնելով երթևեկեն մեքենաները, միայն խիստ անհրաժեշտության դեպքում ռետինե անվադողերով։ Давай, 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 давай.